Արծրուն Հովանեսյանը հաղորդում է. Ես մի քանի անգամ անդրադարձել եմ այն հարցին, որ հստակ դիրքեր, բնակեցեր, նույնիսկ բնակավայրեր նշելը պատերազմի այս փուլում։ Այնքան տեղին չէ։ Պատերազմը սաստիկ է, հայկական բանակը վարում է ծանր մարտեր։ Իրեն մի քանի անգամ գերազանցող թուրք-ադրբեջանական ուժերի դեմ, որին լիովին աջակցում է թուրքական օթուժը։ Հետախուզական եւ այլ համակարգերը, մեծ թվով վարձկաններ, ահաբեկիչներ եւ մասնավոր զինվորական կազմակերպություններ։ Այդ գերազանցող ուժերին հայկական բանակը դիմակայում է մեծ հաջողությամբ, այնպիսի հաջողությամբ, որ համաշխարհային փորձագետներն են անգամ նշում դրա մասին։ Ըստ մարտավարական օպերատիվ անհրաժեշտության, պաշտպանության բանակը կատարում է ինչպես նահանջ ու բնագծի փոփոխություն, այնպես էլ հարձակում ու հակահարձակում։ Վստահեք մեր բանակին, մենք անկասկած հաղթելու ենք։ Գիշերվա ընթացքում հարաբերական կայուն լարվածությունը պահպանվել է ճակատային գծի բոլոր ուղություններում։ Հակառակորդն ակտիվություն է դրսևորել հատկապես հյուսիսային, հյուսիսարևելյան և հարավային ուղություններում։ Օպերատիվ մարտավարական իրադրությունը իր օգտին փոփոխության ենթարկելու թշնամական ուժերի բոլոր փորձերը կասեցվել են պաշտպանության բանակի ստորաբաժանումների կողմից։ Հակառակորդն ունի մարտկային ուժի և զինտեխնիկայի մեծաթիվ կորուստներ։ Առավոտյան հակառակորդի կողմից վերսկսվել են հրետանու կրակով ուղեկցվող հրաձգությունները, որոնք ճնշվում են պաշտպանության բանակի ստորաբաժանումների կողմից ձեռնարկված համարժեք գործողությունների արդյունքում։ Արցախի Հանրապետության նախագահի խոսնակ Վարան Պողոսյանը հաղորդում է. Հադրութի հատվածում լայնածավալ մարտական գործողությունները շարունակվում են, թշնամին մեծականակ ուժեր կենտրոնացնելով այդ ուղությամբ։ Ամեն կերպ փորձում են ներխուժել քաղաք։ Պաշտպանության բանակը ամեն թիսողի համար ծանր մարտեր է մղում։ Արցախի դրոշը լուսարձակվել է Լոս Անջելեսում Թուրքիայի հյուպատոսության շենքի վրա։ Լոս Անջելեսում Հայաստանի հյուպատոս Արմեն Բայբուրտյանը գրել է. Լոս Անջելեսում ավելի քան 150 000 Կալիֆորնիայի բողոքի ցույցի էին դուրս եկել ընդդեմ ադրբեջանա-թուրքական ագրեսիայի։ Հաղթանակի երթը Լոս Անջելեսի հայ համայնքի միասնության հզոր դրսևորումներ՝ ի պաշտպանություն հերոսաբար մարտնչող Արցախի ու Հայաստանի։ ԱՄՆ կոնգրեսական Բրեդ Շերմանը Լոս Անջելեսում մասնակցել է հայ համայնքի բողոքի բազմահազարանոց ակցիային։ Շաբաթներ շարունակվող հակամարտության վերաբերյալ ԱՄՆ նախագահ Թրամփի լրությունը մտահոգում է հայ համայնքին, որն իր վրդովմունքն է հայտնել Թրամփի վարչակազմի անգործության վերաբերյալ։ 1.5 միլիոնանոց հայ համայնքը կոչ է արել նախագահին և կոնգրեսին սանձազերծված ռազմական գործողությունների համար դատապարտել Ադրբեջանին։ Նրանք նաև վրդովված են հակամարտության մեջ Թուրքիայի միջամտությամբ և Անկարային քննադատելու նախագահի դժկամությամբ։ Հազարավոր ամերիկահայեր հավաքվել էին Սպիտակ տան դիմաց, իրենց ողոք հայտնելու Թրամփի անգործության դեմ։ Թեկուզ մի թվիտ գրեր խաղաղության կոչով, նույնիսկ դա տեղի չի ունենում, ասել է Արսեն Խարատյանը, ով օգնել է կազմակերպել բողոքի ակցիան։ Հաջորդիվ մենք կշարունակենք ներկայացնել ամենակարևոր և ուշագրավ տեղեկությունները, հաղթելու ենք։ Ադրբեջանը սկսելով պատերազմը նպատակ ուներ առնվազն գրավել Արցախի Հանրապետության տարածքը և առիթի դեպքում նաև առաջանալ ՀՀ իրավական սահմանի ուղղությամբ։ Այն որ գործողություններին մասնակցել են Ադրբեջանի 4 լավագույն բանակային կորպուսները, ինչպես նաև մարտերի ընթացքը և կիրառված միջոցները նույնպես այդ մասին են վկայում։ Տեղի են ունեցել մարտեր, բայց ծայրահեղ բացասական բան չկա։ Թշնամին հարվածել է ողջ ուժով, բայց մենք դիմանում ենք։ Ապագան անհայտ է, բայց ես լավատես եմ ապագայի առումով։ Այս մասին առաջին լրատվականի հետ զրույցում ասաց ռազմական փորձագետ Մհեր Հակոբյանը։ Նրա խոսքով թշնամու բանակն արդեն խնդիրներ ունի։ Պատմական փորձը ցույց է տալիս, որ բլիցկրիգի պատրաստված բանակը, երբ որ խրվում է երկարատև մարտերի մեջ, լուրջ խնդիրներ է ունենում։ Թշնամու բանակում առաջանում են հարցեր, որոնց պատասխանը պահանջելու են Ալիևից։ Հարցը վերաբերում է իրենց կորուստներին, իմ գնահատմամբ հակառակորդի սպանվածների և ծանր վիրավորվածների թիվը հասնում է մոտ 10,000-ի։ Հակառակորդն ամեն կերպ փորձում է ահաբեկել, բայց արցախցին չի ահաբեկվում։ Ինչ վերաբերում է Ալիևի ծրագրերին, ապա դրանք մեծապես տապալված են և իրենք անցնում են պլան B-ին։ Մեզ պետք է ամրություն, որ դիմանանք։ Եթե մենք մեր ձեռքից եկածն անենք, Աստված և միջազգային ուժերը մեզ կօգնեն։ Իսկ մեր ձեռքի եկածն անում են ճակատում մարտնչող մեր առյուծ տղաներն ու աղջիկները։ Մենք թիկունքում գտնվողներս էլ պետք է տեղեկատվական ոլորտում նրանց անվտանգությունը վտանգի տակ չդնենք, թողնենք, որ իրենց գործն անեն։ Այս պատերազմում մենք հաղթելու ենք, այլ ընտրանք չունենք։ Ես անգամ մազաչափ կասկած չունեմ, որ հաղթելու ենք, որովհետև տեսականորեն էլ հնարավոր չէ, որ պարտվենք։ Ադրբեջանը չի կարող այսպես երկար շարունակել՝ գրավել Արցախի տարածքը և վտանգի տակ դնել ՀՀ տարածքը։ Սա ռազմական հաշվարկ է։ Բացի դրանից ես տեսել եմ առաջնագծի ոգևորությունը։ Հավատացեք, հայ զինվորին հաղթել հնարավոր չէ, ասաց փորձագետը։
Դրամի կայունությունը պահպանվում է, խոշոր տատանումներ չկան, միայն բնական տատանումներ կան։ Բանկերը կարողանում են այնքան ռեսուրս և հնարավորություն ունենալ, որ ճակատ մեկնած կամավորների և այն անձանց, որոնք աշխատել են և զորակոչվել են բանակ, վարկային պարտավորությունները հետաձգել, որոշ դեպքերում նախատեսվում է տոկոսների զեղչում։ Այս մասին առաջին լրատվականի հետ զրույցում ասաց իրավաբան Կոնվերս բանկի խորհրդի նախագահ Արմեն Տերտաճատյանը։ Դեռևս մարտ-ապրիլին կապված համավարակի հետ մենք հասկացանք, որ ճգնաժամի հետ պետք է կարողանալ ապրել։ Մենք պետք է հասկանանք, որ պատերազմական իրավիճակի մեջ ենք։ Կարծում եմ, շատ էական է անվտանգության հայեցակարգը, այդ ամենը պետք է համակարգային ձևավորում ունենա։ Ինչպես տեսնում եք, համակարգը աշխատում է և Արցախում, և Հայաստանում։ Համահայկական դրամահավաք է սկսվել, և քանի որ խնդիրը համամարտկային է, եթե ճիշտ գաղափարախոսություն առաջ քաշենք, վստահ եմ, օտարներն էլ կմասնակցեն դրամահավաքին, նշեց Տեր Տաճատյանը։ Նրա դիտարկմամբ անհրաժեշտ է ունենալ ազգային անվտանգության հայեցակարգը, թե ինչպես ենք ապրելու հետագայում, և յուրաքանչյուր անձ իր անելիքը պետք է ունենա այդ ծրագրի իրականացման համար, այդ թվում կլինի նաև միջոցների հավաքագրում։ Մենք հաղթում ենք, որովհետև ունենք պետություն, և պայքարում ենք մեր պետությունը մեր տունը պահելու համար։ Տնտեսական ռազմավարության խնդիր կա, նշեց մեր զրուցակիցը։ Մենք պետք է հաղթենք ու դրա համար փող չպետք է խնայել։ Տեխնոլոգիական զենքերի պատերազմների այս ժամանակաշրջանում բյուջեից հսկայական գումար պետք է նախատեսենք ՏՏ ոլորտի համար, դա պետք է լինի ազգային անվտանգության հայեցակարգի մեջ մտնող մշտական տար։ Շաբաթվա ընթացքում Մոսկվան մի քանի օր շարունակ փորձում էր նախաձեռնել նախարարների հանդիպումը և կողմերին վերադարձնել բանակցությունների սեղանի շուրջ։ Եվ ահա ինչպես ՀՀ ԱԳՆ մամուլի ծառայությունն է հայտնում, հոկտեմբերի 9-ին Մոսկվայում տեղի են ունեցել խորհրդակցություններ Հայաստանի ԱԳՆ նախարար Զոհրաբ Մնացականյանի, Ադրբեջանի ԱԳՆ նախարար Ջեյհուն Բայրամովի և Ռուսաստանի ԱԳՆ նախարար Սերգեյ Լավրովի միջև։ Եվ ի պատասխան ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինի ուղերձի և համապատասխան ՌԴ նախագահի, Հայաստանի Հանրապետության վարչապետի և Ադրբեջանի նախագահի պայմանավորվածությունների կողմերը մոսկովյան խորհրդակցությունների արդյունքներով հասել են համաձայնության 4 կետերի շուրջ։ Առաջին, 2020 թվականի հոկտեմբերի 10-ի ժամը 12:00-ից մարդասիրական նպատակներով հայտարարվում է կրակի դադարեցման մասին ռազմագերիների և պահվող այլ անձանց զոհվածների մարմինների փոխանակման համար Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդ և վերջինիս չափանիշների համաձայն։ Երկրորդ, կրակի դադարեցման հստակ պարամետրերը կհամաձայնեցվեն հավելյալ։ Երրորդ, Հայաստանի Հանրապետությունը և Ադրբեջանի Հանրապետությունը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների միջնորդությամբ կարգավորման հիմնարար սկզբունքների հիման վրա ձեռնամուխ են լինելու առարկայական բանակցությունների խաղաղ կարգավորմանը շուտափույթ հասնելու նպատակով։ Չորրորդ, կողմերը վերահաստատում են բանակցային գործընթացի ձևաչափի անփոփոխությունը, բայց ընդամենը մի քանի ժամ անց, երբ համաձայնությունը դեռ պաշտոնապես ուժի մեջ չէր մտել, ադրբեջանական կողմը իր հին գործելավոճին հավատարիմ սկսեց խախտել հրադադարը։ Արցախի պաշտպանության բանակը հայտնեց, որ նախքան հումանիտար հրադադարի հաստատումը ադրբեջանական կողմը դիվերսիոն հետախուզական ներթափանցման փորձ է ձեռնարկել Հադրութի ուղությամբ։ Իսկ կեսօրից հետո ժամը 12:05-ին, այսինքն արդեն հումանիտար հրադադարի համաձայնության ուժի մեջ մտնելուց հետո, ինչպես ՀՀՊՆ մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանն էր հայտնել, ադրբեջանական ստորաբաժանումները գրոհ են ձեռնարկել Կարախանբեյլի կոչվող տեղամասի ուղությամբ։ Օրվա ընթացքում էլ ադրբեջանական կողմը շարունակում էր հարձակողական գործողությունները Հադրութի ուղությամբ։ Պաշտպանության բանակը հաղորդագրությամբ տեղեկացրեց, որ չնայած հրադադարի հաստատումից անցել է շուրջ 3 ժամ, ներթափանցած խմբի շրջափակման և ոչնչացման գործողությունները շարունակվում են։ Ավելի ուշ տարբեր աղբյուրներ հաղորդում էին, որ Հադրութ քաղաք մտնելու փորձեր արել թուրքական հատուկ ջոկատայինների ստորաբաժանումը, որոնց ներթափանցումը նախկասեցրել էին տեղի ուժերը, այդ թվում քաղաքի բնակիչները, Հադրութի քաղաքապետի գլխավորությամբ։ Այնուհետև օգնության հասած արցախյան հատուկ ջոկատայինները ջախջախի չարված էին հասցրել թուրքական դիվերսիոն խմբին, թշնամու խուժանին մատնելով փախուստի։
Պարոն Խրամչիխին գրակի դադարեցում հումանիտար նպատակներով նշանակում է ժամանակավոր հրադադար։ Խրամչիխին ըստ էության այո, թեև ցանկացած մշտական բան ի վերջո ժամանակավոր է։ Այսինքն այդ հրադադարը ամեն դեպքում ժամանակավոր է, քանի որ կարելի է նույնիսկ մի քանի տարով սառեցնել հակամարտությունը, բայց խնդիրը միևնույնն է լուծված չէ։ Ուստի դա ամեն դեպքում ժամանակավոր է, գուցե մի քանի ժամով, գուցե մի քանի օրով կամ գուցե մի քանի տարով, ինչպես ասում են նայած թե ինչպես կստացվի։ Հարց. Եվ ամենակարևորն այստեղ այն է, որ ըստ Արցախի պաշտպանության բանակի հաղորդագրությունների, ադրբեջանական կողմը խախտել է և մինչև կեսօրը և 12:00-ից հետո, երբ ուժի մեջ մտավ հումանիտար հրադադարի ռեժիմը, այդ թվում օրվա ընթացքում դիվերսիոն փորձեր են արել գրավելու Հադրութ քաղաքը և այլն։ Այսինքն ադրբեջանն արդեն Ռուսաստանի միջնորդությունն էլ չի հարգում, Ռուսաստանի դիվանագիտական ջանքերն էլ է արհամարում։ Խրամչիխին. Դժվար է ասել, սովորաբար երբ այսպես ասած դրսից պարտադրվում է կրակի դադարեցում այն ժամանակ, երբ կողմերից ոչ մեկը իր ռազմական խնդիրները դեռ չի լուծել, ապա նման դեպքերում երբեք կրակը անմիջապես չի դադարում, ուստի պետք է գոնե մի քանի օր սպասել, տեսնել ինչ կլինի։ Հարց. Այսինքն դուք դա չեք համարում անարգանք առաջին հերթին Ռուսաստանի նկատմամբ, չէ՞ որ մարդիկ, դիվանագետները, այդ թվում ՌԴ արտգործ նախարարը, ժամեր շարունակ աշխատել, բանակցել են, համաձայնության են հասել, բայց Ադրբեջանն անմիջապես խախտում է հրադադարը և դրանով ինչ-որ բան է հավանաբար ուզում ցույց տալ։ Գուցե դրա պատճառն այն է, որ հումանիտար հրադադարը, որի մասին նշվում է երեք նախարարների հայտարարության տեքստում, այդքան հստակ մի բան չէ, թե նրանք արդեն թքած ունեն ամեն ինչի վրա։ Կամ գուցե այս պարագայում արդեն Էրդողանի գործոնն է ազդել, այլ խոսքերով Էրդողանն է հրահրում ադրբեջանցիներին, ուզում է սրանով ինչ-որ հաղորդագրություններ, մեսիջներ ուղարկել Մոսկվային, չէ որ նա ամենքերպ ուզում է խցկվել բանակցային պրոցեսի մեջ ու մասնակից դառնալ Արցախի հարցի հետ կապված բանակցություններին, քննարկումներին։ Խրամչիխին. Նախ, ինչպես արդեն ասացի, ռազմական գործողություններն անմիջապես դադարեցնելը շատ դժվար է, հատկապես երբ լուծված չեն հարցերը։ Երկրորդը միգուցե Ադրբեջանն ուզում է բարելավել իր դիրքերը նախքան կրակի դադարեցումը։ Նման բան եղավ նաև Ուկրաինայում 2015 թվականի փետրվարին, երբ Դոնեցկի կողմը կրակի դադարեցման համաձայնությունից հետո ավարտին էր հասցնում ուկրաինական խմբավորման ջախջախումը շատ նպատակաուղված, որպեսզի բարելավի իր դիրքերը ռազմաճակատում, և հետո Էրդողանի գործոնն էլ իհարկե կապ։ Այդ գործոնն այս պարագայում շատ նշանակալի է և էական։ Հարց. Գլխավոր հարցերից մեկն այս պահին այն է, թե սեպտեմբերի 27-ին սկսված այս նոր պատերազմը կշարունակվի, այն կվերաճի պերմանենտ պատերազմի, թե ասենք մեկ շաբաթվա, մեկ ամսվա ընթացքում կրակն աստիճանաբար կմարի, և մենք կվերադառնանք այն վիճակին, որ ունեինք մինչև հուլիսյան և սեպտեմբերյան ռազմական գործողությունները։ Առհասարակ այնքան էլ պարզ չէ, թե ինչ տրամաբանությամբ կշարունակվի կոնֆլիկտ այս ու հետ։ Խրամչիխին. Իմ կարծիքով կոնֆլիկտը հանգուցալուծման 3 տարբերակ ունի։ Առաջինը, Հայաստանում այնպիսի մի կատաստրոֆիկ բան է տեղի ունենում, որ Հայաստանը կամավոր է հանձնում Ղարաբաղը։ Երկրորդը, Ադրբեջանում է այնպիսի մի կատաստրոֆիկ բան լինում, որ նա կամավոր հրաժարվում է Ղարաբաղից։ Եվ երրորդը, տեղի է ունենում վճռական պատերազմ, որում կողմերից մեկը վճռական հաղթանակ է տանում։ Այսինքն կամ ադրբեջանցիներն են զավթում Ղարաբաղը, կամ էլ Հայաստանը այնպիսի ջախջախի չարված է հասցնում Ադրբեջանին, այնպիսի ծանր պարտության է նրան մատնում, որ նա այլևս ուշքի չի գալիս։ Իսկ բոլոր այդ խաղաղ բանակցություններն ընդամենը հետաձգում են հիմնախնդրի վերջնական լուծումը։ Հարց. Իսկ Ռուսաստանը որ դեպքում կմիջամտի զինված հակամարտությանը, հաշվի առնելով այն հայտնի ու ապացուցված փաստը, որ հակամարտությանը ներգրավվել են արդեն նաև այլ կողմեր, մասնավորապես թուրքական զինուժը և վարձկան ահաբեկիչները, դա չի անհանգստացնում Ռուսաստանին։ Խրամչիխին. Պարզ է, որ Ռուսաստանը ծայրաստիճան դժգոհ է հենց այդ գործողություններից, այսինքն եթե հակամարտությանն այդքան ակտիվորեն չմիջամտեր Թուրքիան, առավելևս չբերեր զինյալներ Սիրիայից, ապա այդ դեպքում Ռուսաստանը շատ ավելի անտարբեր կլիներ տեղի ունեցող իրադարձությունների նկատմամբ, բայց այդ դեպքում իմիջայլոց Ադրբեջանը հաստատ ոչ մի հաջողություն էլ չէր ունենա ռազմիդաշտում։ Դրա համար էլ Ռուսաստանն ուզում է պահպանել իր մենաշնորային դիրքերը հակամարտության կարգավորման գործընթացում։ Հարց. Բայց եթե Ռուսաստանը թույլ է տալիս Թուրքիային այսչափ լկտիաբար գործել այն տարածաշրջանում, որը համարվում է Ռուսաստանի գերազդեցության գոտին, այդ դեպքում ինչպես նա կարող է պահպանել իր մենաշնորային դիրքերը Ղարաբաղյան գործընթացում։ Գուցե Ռուսաստանն իսկապես թուլացել է և Էրդողանը դա զգացել է իր գիշատչի հոտառությամբ։ Խրամչիխին.
Եթե հիմա կայուն զինադադար հաստատվի քիչ թե շատ երկարատև ժամկետով, ապա դա անշուշտ կլինի Ռուսաստանի նվաճումն ու հաջողությունը, բայց եթե ռազմական գործողությունները վերսկսվեն, այդ դեպքում դժվար է ասել, թե ինչ կլինի հետո եւ ինչ ջանքեր կգործադրի Ռուսաստանը, բայց ընդհանուր առմամբ ակնհայտ է, որ անկախային հանգամանքից թե որքան կտևի հրադադարը, ամեն դեպքում եթե հայկական կողմը չսկսի ձեռք բերել նորմալ սպառազինություն ռեալ քանակներով, ապա նա ուշ թե շուտ կպարտվի։ Հարց եւ վերջին հարցը. Այսօր թե ողջ տարածաշրջանում, թե ընդհանրապես աշխարհում այնքան անկայուն ու խելահեղ իրավիճակ է, որ ոչ ոք չգիտի, թե այն ամենից հետո ինչ տեսանք այս տարվա ընթացքում, ինչ կլինի վաղը, ինչ նոր դժբախտություն է սպասվում մարդկությանը, այդ թվում մեր երկրներին և մեր տարածաշրջանին, այնպես որ այս իրավիճակում այնպիսի զարգացումները, որ մեկ տարի առաջ կարող էին խելահեղություն թվալ, այսօր միանգամայն իրական են թվում։ Այս իմաստով, որքանով է իրական Թուրքիայի կողմից ուղղակի ռազմական ագրեսիան Հայաստանի նկատմամբ հայ-թուրքական սահմանից։ Խրամչիխին. Դե գիտեք, Պուտինը բավական պարզ ու հստակ հայտարարեց, որ եթե ագրեսիա իրականացվի Հայաստանի Հանրապետության նկատմամբ, ապա գոյություն ունի ՀԱՊԿ։ Ռուսաստանն նստեության շատ բարդ խաղ է խաղում Թուրքիայի հետ միանգամից մի քանի ուղություններով, ռազմական գործողությունների մի քանի թատերաբեմերում, և հատկապես հենց այդ պատճառով ուզում է դադարեցնել պատերազմը Ղարաբաղի շուրջ, որպեսզի Թուրքիայի հետ այդ այսպես կոչված բարեկամությունը շատ արագ չվերածվի պատերազմի, և ինքը ստիպված չլինի պատերազմել Թուրքիայի հետ ուղղակիորեն։